Ռուս-ուկրաինական պատերազմի սկսվելուց հետո Միացյալ Նահանգներն ու Եվրոպական երկրները արգելեցին իրենց երկրներում արտադրված ապրանքների արտահանումը դեպի Ռուսաստան։ Այնուամենայնիվ, այդ ապրանքները Հայաստանի, Ղազախստանի, Ղրղզստանի միջոցով վերաարտահանվում են Ռուսաստան։ Մեթոդաբանության խնդիր կա, եւ վերաարտահանումը պարզապես արտահանում է գրանցվում։ Հայերը հնարամիտ են, ես ձեզ պիտի ասեմ, որ մի քանի տասնյակ ընկերություն է գրանցվել հենց վերաարտահանելու կամ անհատ ձեռներեցնել, որոնք դրանով են զբաղվում։ Այս տարի Ղազախներին վաճառեցինք, մյուս տարի, չգիտեմ, Ռուսաստանին վաճառեցինք, այդպես տնտեսություն չեն կարող պահել։ 2022 թվականից տեղի ունեցել Հայաստանի արտահանման կառուցվածքի փոփոխություն։ Հայաստանը դարձել է տեխնիկա ու ավտոմեքենա արտահանող երկիր։ Հայաստանի ավելի շատ խնդիր է սկսվեց Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի վերաբերմունքից, երբ որ պարտադրում էին ավտոտրանսպորտային միջոցներ ներգրող և վերարտանող կազմակերպություններին 10% պարտադիր շահույթ թողնել ձեռքբերման գնի և վաճառքի գնի միջև։ Իսկ այժմ արդեն նախագիծ են ներկայացրել, որը վերաբերվում է մաքսային արժեքի վրա կիրառվող 20% արդեն շահույթին։ Արտահանման ամենաբարձր մաքսային արժեք ունեցող ապրանքների ցանկում այդ ապրանքները արդեն գերազանցում են պղնձին, ոսկուն, կոնյակին, ծխախոտին։ Կոնյակինը հստակ պատճառաբանություն ունի, որ պիտի փոխվի, որովհետև կոնյակը Ֆրանսիան արտոնագրել է կոնյակ բառը հենց իր կողմից, այսինքն հենց պատենտը պատկանում է Ֆրանսիային և արգելված է երկրներին օգտագործել այդ բառը։ Դրա համար մենք պիտի կոչվենք, այսինքն ցանկացած Հայաստանի Հանրապետության կոնյակ արտադրող պետք է անվանի բրենդի և ոչ թե կոնյակ։ 2023 թվականի առաջին կիսամյակում էլ Հայաստանից արտահանվող ամենաբարձր արժեք ունեցող ապրանքներն են մարդատար ավտոմեքենաները, $311 միլիոն չափով։ Սեպտեմբեր-հոկտեմբեր, երբ որ կհրապարակեն, այնտեղ կտեսնեք, որ տրանսպորտային միջոցները արդեն սկսում են նվազել։ Ըստ տնտեսագետների, այս ցուցանիշները մտահոգիչ են այն առումով, որ Հայաստանում տնտեսության իրական հատվածը չի աշխուժանում։ Հայաստանը դարձել է վերաարտահանող, ծառայություններ մատուցող երկիր։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։